Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ռազմական հակահետախուզության եւ քնչական դեպարտամենտների աշխատակիցների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական ու համակցված քրեադատավարական միջոցառումների արդյունքում բացահայտվել եւ չեզոքացվել է օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցների կողմից Հայաստանի եւ Արցախի Հանրապետություններում ստեղծված հերթական գործակալական ցանցի գործունեությունը, որի կազմում ներգրավված են եղել զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում ծառայության մեջ գտնվող անձինք, ինչպես նաեւ նախկին զինծառայողներ եւ Արցախի Հանրապետության պետական մարմինների որոշ աշխատակիցներ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի նախաքննությամբ պարզվել է, որ վերոհիշյալ անձանց հավաքագրելու, իրենց գործունեությունն առավել դյուրին եւ անխոչնդոտ իրականացնելու, բացահայտվելու ռիսկերը նվազեցնելու նպատակով օտարերկրյա հատուկ ծառայություն իրականացնող անձինք սոցիալական կայքերում տեղադրել են օտարերկրյա պետություններում բարձր վարձատրությամբ աշխատանքի ընդունելու վերաբերյալ գովազդային կեղծ հայտարարություններ, որպես պայման առաջարկելով համապատասխան հավելվածը բացելու միջոցով լրացնել աշխատանք փնտրող անձի անհատական և կենսագրական տվյալները։ Հետագայում օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցները գումարի դիմաց առաջարկել են համագործակցել իրենց հետ և տեղեկություններ տրամադրել Արցախում և Հայաստանում տեղակայված ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտների, ռազմական տեխնիկայի, զորամասերի, սպառազինության, ռազմամթերքի, զինվորականների, նրանց թվի և տեղակայման վայրերի, մարտական դիրքերի, պետական և ծառայողական գաղտնիք կազմող փաստաթղթերի և այլնի վերաբերյալ։ Ընդ որում, առանձին դեպքերում հավաքագրված անձինք օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչների առաջարկով վերջինների հետ հանդիպել են երրորդ երկրներում, ստացել ծածկանուններ, ստորագրել օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ համագործակցության հանգամանքը հավաստող փաստաթղթեր, դարձել հաստիքային գործակալներ և տվել իրենց համաձայնությունը, հայտնել երկրում տեղի ունեցող քաղաքական և ռազմական բնագավառների իրադարձությունների մասին տեղեկություններ, ինչպես նաև հանձնել պետական, ռազմական և ծառայողական գաղտնիք պարունակող փաստաթղթեր։ Առաջադրված խնդիրների ամբողջական և հաջող իրականացման համար օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցները հավաքագրված անձանց հատկացրել են անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներ, այդ թվում հատուկ ծրագրային ապահովմամբ և տեխնիկական միջոցներով հագեցված համակարգիչներ, քրեական գործով նաև ձեռք են բերվել փաստական տվյալներ, որ գործակալական ցանցում ընդգրկված որոշ անձինք նախապես տեղեկացված են եղել նաև Արցախի Հանրապետության դեմ սպասվող պատերազմի և դրա հստակ օրվա մասին, որով պայմանավորված օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացումը ցուցիչների առաջադրանքով մինչև պատերազմի սկսվելը ակտիվորեն տեղեկատվություն են հավաքել եւ բջջային տարբեր հավելվածների միջոցով օտարերկրյա հատուկ ծառայությունների ներկայացուցիչներին են փոխանցել նաեւ Արցախի Հանրապետություն ժամանած եւ հյուրանոցներում տեղավորված անձանց Արցախի Հանրապետության տարածքում տեղակայված հակաօթային պաշտպանության միջոցների տեսակների, քանակի, գտնվելու վայրերի, բարձրագույն հրամանատարական կազմի կենսորոշիչ տվյալների մասին, որով հակառակորդին պատերազմն սկսելուց առաջ ընձեռել են իրական հնարավորություն կատարել ուժերի և միջոցների ճշգրիտ հաշվարկներ, իրականացնել թիրախավորված հարվածներ, շարքից հանել հակաօթային պաշտպանության միջոցները, ոչնչացնել ռազմավարական նշանակություն ունեցող պահեստները։ Նախաքննության ընթացքում պետական դավաճանություն կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա ձերբակալվել են ընդհանուր թվով 16 անձինք, որոնց մի մասը տվել է խոստովանական ցուցմունքներ։ Գուգի կորոնական համակարգում քննում է աշխատանք Արդ 2-ում։ Երկար քննելուց հետո Facebook-յան էտիս հողում եղավ, եկավ, որպեսզի ես անցնեմ այդ հողումով ու հրացնեմ CV-ի։ CV-ի հրացրեցի, գրեցի, որ ծառայել եմ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի գլխավոր շտաբում, դրանից հետո ինձ հետ կապվեցին, ինձ նամակ եկավ, որ ձեր CV-ն ընդունվել է, հետո ինձ հետ կապվեցին, ասեցին, որպեսզի ես լինեմ իրանց ներկայացուցիչ Արցախի Հանրապետության տարածքում, ինձ տվեցին տարբեր տեսակի առաջադրանքներ, ռազմական Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ռազմական տեխնիկայի տեղակայման վայրերից մինչև սպառազինության տեսակները. Ես նկարեցի հոպ համակարգի տեղը, հրամանատարական բունկերի տեղը, լուսանկարները ուղարկեցի, դրա դիմաց ստացա 100-ից մինչև $4,000, դրանից հետո ես թող ստորագրեցի, որով պարտավորվում եմ Արցախի Հանրապետության տարածքում կատարվող ռազմական և քաղաքական բոլոր իրադարձությունների մասին տեղեկացնել իրանց, փոխանցել իրանց, դրանից հետո ինձ ուղարկեցին նոտբուկ, որպեսզի այդ նոտբուկով աշխատեմ իրանց հետ, շարունակեմ աշխատեմ իրանց հետ։
այդ նոտբուկի օգնությամբ իրանք վերցնում էին տվյալներ, կոորդինատներ։ Նրանից հետո ինձ առաջադրեցին, որ ես գնամ Վրաստան հանդիպելու իրանց հետ։ Գնացի Վրաստան, հանդիպեցի ու ստացա 1000 ԱՄՆ դոլար։ Առաջադրանք, ռազմական բնույթի առաջադրանքներ։ Զղջում եմ առանձնիս համար և հայցում եմ ձեր ներողամուտությունը։ Նրանցից 10-ի նկատմամբ կալանավորում է, որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են։ Ընդ որում, պետական դավաճանություն կատարած անձանց մի մասը բռնվել է հերթական անգամ առաջադրանք կատարելու պահին և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից կանխվել է տեղեկատվության հետագա փոխանցումը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը շարունակում է ողջ գործիքակազմով հետևողական և անզիջում պայքար տանել պետության հիմքերը խարխլող հիշյալ հանցագործությունների կանխման և խափանման ուղղությամբ, հավաստիացնելով, որ ծառայությունը լիարժեքորեն տիրապետում է օպերատիվ իրավիճակին և վստահեցնում, որ լրտեսական գործունեության հետ առնչություն ունեցող յուրաքանչյուր ոք հայտնաբերվելու և ենթարկվելու է պատժի կամ քրեաիրավական այլ ներգործության։ Միաժամանակ հորդորում ենք բնակչությանը, հատկապես զինծառայողներին, զերծ մնալ սոցիալական ցանցերով կամ այլ եղանակով կասկածելի անձանց հետ ծանոթություններ հաստատելուց, առավելևս նրանց հետ Հայաստանի Հանրապետության անվտանգությանն ու պաշտպանությանը վերաբերող հարցեր քննարկելուց և տեղեկություններ փոխանցելուց։ Ազգային անվտանգության ծառայությունը կրկին հիշեցնում է, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 299-րդ հոդվածով նախատեսված է նաև խրախուսական նորմ, որի համաձայն պետական դավաճանություն կամ լրտեսություն կատարելու համար նախատեսված հանցանքներ կատարած անձն ազատվում է քրեական պատասխանատվությունից, եթե նա իշխանության մարմիններին կամովին հայտնելով կամ այլ ձևով օժանդակել է հետագա վնասը կանխելուն, ուստի կոչ է անում հակաօրինական արարքի կատարմանը ներգրավված անձանց կամովին և ժամանակին համագործակցել ծառայության հետ և օժանդակել հետագա վնասը կանխելուն։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։